Սուրբ Բարսեղ կեսրացի 40 Սուրբ վկաների մասին Մարտիրոսներին սիրողին միթե կձանձրացնի նրանց մարտիրոսության հիշատակությունը լսելը որովհետև մեր բարի ծառայակիցներին տրված պատիվը ապացույցն է բոլորի տիրոջ հանդեպ բարեմտության որովհետև հայտնի է որ այն քաջարի այրերին ընդունողը նույնպես իրավիճակում յետ չի մնա նրանց նմանվելուց Սրտանց երանի տուր մարտիրոսներին, որպեսի մարտիրոս դառնաս հոշարությամբ, նրանց հետ նույն պատվին արժանանալով առանց հալածանքի ենթարկվելու, առանց հրի մեջ ընկնելու, առանց մտրակվելու։ Բայց մեզ առիթ է ներկայանում հիանալու ոչ թե մեկ կամ երկու մարտիրոսով, ոչ էլ երանելիների թիվը սահմանափակվում է տասով, այլ 40 այրեր, իբրև մեկ հոգի ունեցողներ, չարիքի հանդեպ նույն համբերությունը և ճշմարտության համար նույն դիմադրությունը դրսևորեցին։ Բոլորը նման էին իրար, հավասար էին կամքով, հավասար էին սխրագործությամբ։ Այդ պատճառով էլ նրանք համապատիվ փառքի պսակներին արժանացան։ Եվ ինչպիսի խոսք կարող է արժանյուրեն ներկայացնել նրանց։ 40 բերաններ անգամ չէին բավականացնի այսքան այրերի առաքինությունը փարաբանելու։ Եթե անգամ մեկը լիներ այն սքանչելին, դարձյալ բավական էր հաղթելու համար իմ խոսքի զորությանը, ուր մնաց թե այսպիսի բազմությունը, զորականների փաղանգը, անհաղթելի գունդը, պատերազմում նույնպես անհաղթելի և գովեստի համար անհասանելի։ Ուրեմն եկեք նրանց հիշատակելով ներկայացնենք ներկաներին և նրանցից եղած օգուտը դարձնենք ընդհանուրինը, ինչպես նկարի մեջ բոլորին ցույց տալով այդ այրերի սխրանքները, որովհետև պատերազմական քաջագործությունները բազմիցս նկարագրել են և պատմագիրները և նկարիչները։ Առաջինները խոսքով, մյուսները նկարելով և երկու դեպքում էլ շատերին են մղել քաջագործության։ Այն, ինչ պատմող խոսքը հասցնում է լսելիքի միջոցով, նույնը պատկերը ցույց է տալիս լուր նմանությամբ։ Այդպես և մենք, ներկաներին հիշեցնելով այդ այրերի առաքինությունը և ասես աչքի առաջ ցուցադրելով նրանց կատարած գործերը, ազնվագույններին ու ընտրելագույններին մղենք հոժարությամբ նմանվելու նրանց։ Ահա մարտիրոսներին ուղված գովասանքի խոսքը ժողովվածներից մղել առաքինության, որովհետև սուրբերի մասին ասվող խոսքերը չեն կարող հետևել գովասանքի կանոններին, քանի որ այսպիսի խոսքերը հորինողները գովասանքի համար օգտագործում են աշխարհի կառույցները, իսկ ում աշխարհը խաչել է նրան գովաբանելու համար ինչ աշխարհիկ բան կարող է առիթ լինել։ Սուրբերի հայրենիքը մեկը չի եղել։ Նրանք տարբեր վայրերում են ծնվել, ուրեմն ինչ, նրանց անհայրենիք կամ աշխարհաքաղաքացիներ անվանենք։ Ինչպես հանգանակություն անելիս յուրաքանչյուրի հատկացրածը բոլորինն է դառնում, այդպես էլ այս երանելիներից յուրաքանչյուրի հայրենիքը բոլորինն է, և նրանք, լինելով տարբեր վայրերից, փոխադարձաբար իրար են հատկացնում իրենց հայրենիքը, ավելի ճիշտ, Ինչ կարիք կա փնտրելու նրանց երկրավոր հայրենիքը, երբ կարելի է կռահել նրանց այժմյան քաղաքը։ Իսկ որն է այն։ Վկաների քաղաքն այժմ Աստուծո քաղաքն է, Վերին Երուսաղեմը, Մայրը Պողոսի և նրա նմանների, որի ճարտարապետն ու արարիչը Աստված է։ Նրանց բնույթը մարդկային է, յուրաքանչյուրն ունի իրենը, իսկ հոգևորը մեկն է բոլորի համար, որովհետև նրանք բոլորը նույն հայրը ունեն Աստված, բոլորը եղբայր են ոչ թե մեկ մարդուց ու կնոջից ծնված, այլ հոգու որդեգրությամբ, սիրով և միաբանությամբ իրար միացած։ Այն պատրաստված դաս է հավիտենից ի վեր Աստծուն փառավորողներին մեծ հավելում։ Նրանք ոչ թե մեկ առ մեկ հավաքվեցին, այլ խմբովին տեղափոխվեցին։ Իսկ ինչպեսի տեղափոխություն է այս։ Բոլորից տարբերվելով իրենց մարմնի հասակով, երիտասարդ տարիքով և ուժով, նրանք բոլորից վեր էին դասվել զինվորագրության ցուցակներում, իրենց ռազմական արվեստով ու քաջությամբ թագավորների մոտ առաջին պատվին արժանացել և անվանի դարձել իրենց առաքինությամբ։
Իսկ երբ տարածվեց այս անաստված և ամբարիշ թրամանը, չխոստովանել Քրիստոսին, իսկ հակառակ դեպքում վտանգի ենթարկվել, բոլորին սպառնացին ամեն տեսակ պատիժներով, և անարդար դատավորների մեծ զայրույթն ու գազանությունը շարժվեց բարեպաշտների դեմ, նրանց դեմ հերյուրանքներ, նենգություններ ու դավաճանություններ եղան, զանազան տանջանքներ հնարվեցին։ Բռնադատողներն անողոք էին, հորը պատրաստ էր, թուրը սրված, խաչը կանգնեցված, խորխորատը, անիվը, մտրակները պատրաստ։ Ոմանք փախան, մյուսներն ընկրկեցին, ոմանք տատանվեցին, ոմանք փորձությունից առաջ սպառնալիքներից վախեցան, ուրիշները չարչարանքի գործիքներին հասնելով սարսափից ուշագնաց եղան։ Ոմանք մտան մարտի մեջ, սակայն չկարողացան մինչև վերջ դիմանալ և փորձության կեսից հուսահատվեցին, ինչպես ծովում փոթորկի բռնվածներ, նավի տատանումից կորցրին իրենց ունեցած համբերությունը։ Այժմ Քրիստոսի այս անպարտելի և քաջարի զինվորները մեջտեղ գալով իշխանին, որը ցույց էր տալիս թագավորի գիրը և պահանջում հնազանդվել, ազատ ձայնով համարձակորեն և արիաբար, չսասանվելով իրենց տեսածներից ու չերկնչելով սպառնալիքներից, իրենց քրիստոնյա հայտարարեցին. Ով երանելի լեզուներ, որ արդ նվիրական ձայնն արձակեցիք, և օդը այն ընդունելով սրբացավ, հրեշտակներն այն լսելով ուրախացան, բանսարկուն դևերի հետ վիրավորվեց, իսկ Տերը երկնքում գրի առավ։ Այսպես նրանցից յուրաքանչյուրը մեջտեղ գալով ասաց քրիստոնյա եմ։ Եվ ինչպես որ մրցարաններում մրցության պատրաստվողները իրենց անուններն ասելով միաժամանակ կանգնում են իրենց մրցատեղում, ահա այդպես էլ այժմ սրանք իրենց տրված ծննդյան անունները դեն նետելով իրենց փրկչի անունով էին կոչում։ Այս անում էր յուրաքանչյուրը միանալով առջևում եղողին։ Այսպես բոլորի անունը մեկն էր լինում, որովհետև այսուհետ այսինչն ու այնինչը չէին, այլ բոլորը քրիստոնյա էին անվանվում։ Իսկ ինչ էր անում իշխանն այժմ, որովհետև նա չար էր իր բազմապիսի մտածությունների մեջ, երբեմն փաղաքուշ էր, երբեմն էլ ջանում էր սպառնալիքներով մոլորեցնել։ Սկզբում նա փաղաքուշ խոսքերով փորձում էր խաբել, ջանալով նրանց մեջ թուլացնել բարեպաշտությունը։ Նա ասում էր. «Ձեր երիտասարդությունը մի կործանեք և տարաժամ մահվամբ մի փոխանակեք ձեր քաղցր կյանքը, քանզի նրանց համար, ովքեր սովոր են քաջությամբ տարբերվել մարտերում, անվայել է մեռնել չարագործների մահով»։ Այս ամենից բացի հարստություն էր խոստանում, նաև թագավորի կողմից պատիվներ և պաշտոններ բաշխում և բյուրավոր հնարներով կամենում էր հաղթել նրանց։ Բայց երբ նրանք չգայթակղվեցին այդ փորձությունից, նա շրջվեց դեպի մյուս հնարները։ Նրանց սպառնաց հարվածներով, մահվամբ ու անբուժելի պատիժների փորձությամբ, նա այսպես էր անում, իսկ ինչ էին անում մարտիրոսները։ Նրանք ասում էին. «Ինչու ես գայթակղեցնում մեզ, ով աստվածամարդ, հեռանալու կենդանի աստծուց և ծառայելու պիղծ դևերին, առաջարկելով մեզ քո բարիքները, ինչու տալիս ես այնքան, որքան ջանում ես վերցնել, ատում եմ վնաս պատճառող քո պարգևը, չեմ ընդունում քո անարգության մայր պատիվը, խոստանում ես անցողի քարստություն և թարամող փառք, մեզ ծանոթացնում ես արքային, բայց օտարացնում ես ճշմարիտ արքայից. Ինչու ես չնչին խոսքերով աշխարհում եղածից քիչ առաջարկում, մենք արհամարել ենք ամբողջ աշխարհը, մեր ցանկալի հույսին արժանի չէ մեր տեսածներից ոչինչ, տեսնում ես այս երկինքը, որքան գեղեցիկ է այն, որքան մեծ է, և երկիրն ու նրանում եղած հրաշալիքները որքան են, դրանցից ոչինչ չի հավասարվի արդարների երանությանը, որովհետև դրանք պիտի անցնեն, իսկ մերը պիտի մնա։ Միայն մեկ պարգև եմ ցանկանում, արդարության պսակը, միայն մեկ պատիվ է ինձ հուզում, երկնքի թագավորությունը։ Սիրում եմ երկնային պատիվը, վախենում եմ գեհենի տանջանքներից, ինձ համար սարսափելի է այդ կրակը, մինչդեռ այն կրակը, որով ինձ սպառնում եք, ինձ ծառայություն է մատուցում։ Այն կարողանում է հարգել նրանց, ովքեր արհամարում են կուրքերին։ Ձեր խոցածները մանուկների նետ արձակումներ եմ համարում, որովհետև դուք խոցում եք մարմինը, իսկ այն, որքան շատ համբերի, այնքան ավելի պայծառությամբ կպսակվի։
Իսկ եթե վաղ հրաժարվի, կմեկնի այս բռնավոր դատավորներից ազատված, որոնք մարմնի սպասավորությունն ընդունելով համարում են տիրել նաև հոգիներին։ Դուք չեք գերադասում մեր Աստծուն, որպես մեր կողմից անարգանքի ենթարկվածներ զայրանում եք և այս ահավոր պատիժներով մեզ սպառնում մեր բարեպաշտությունը մեր հանցանքը համարելով։ Բայց դուք չեք գտնի մեզ ոչ երկչոտ, ոչ կենսասեր, ոչ էլ դյուրին ընկճվող և այդ այն պատճառով, որ սիրում ենք Աստծուն, մենք պատրաստ ենք Եվանխրով ջարդվելու, գելանվելու, այրվելու և ամեն տեսակ տանջանքներն ընդունելու։ Երբ այդ ամբարտավանն ու բարբարոս մարդը լսեց այս, նրանց համարձակությունը տանել չկարողանալով, սրտմտությունից բորբոքված, մտածում էր ինչ հնար գտնի, որպեսզի երկար տանջանքներով նրանց համար մահ պատրաստի։ Ահա նա գտավ հնարը, և տեսեք, թե որքան դաժան էր այն։ Ուշադրություն դարձնելով երկրի բնությանը, որ շատ ցուրտ էր, և տարվա եղանակին, որ ձմերային էր, և տեսնելով, որ գիշերը սառնամանիքն առավել է ուժգնանում, մանավանդ որ հյուսիսային քամի էր փչում, հրամայեց բոլորին մերկացնել և թողնելով դրսում, սառեցնելով սպանել։ Անկասկած բոլորդ, որ տարել եք ձմրան ցուրտը, գիտեք, թե որքան անտանելի է տանջանքի այդ տեսակը։ Անկարելի է այս բացատրել ուրիշների, բացի միայն նրանցից, ովքեր Աստվածի մասին գիտեն իրենց սեփական փորձով, որովհետև մարմինը ցրտի մեջ մնալով սկզբում ամբողջովին կապտում է, քանի որ արյունը սառչում է, ապա դողում ու ցնցվում է, ատամները կապկապում են, ջղերը պրկվում են և մարմնի ամբողջ զանգվածը ակամայից ձգվում է։ Եվ կսկծալի տանջանք ու անասելի մի ցավ, որ թափանցում է ուղեղի մեջ, առավել անտանելի է դարձնում սարճողների զգացողությունը։ Հետո ընկնում են մարմնի անդամները, ծայրերը կարծես այրվում են կրակից, որովհետև ջերմությունը, հալածվելով մարմնի ծայրերից և փախչելով դեպի ներս, մեռած է թողնում այն մասերը, որտեղից հեռացել է, և տանջող ցավերով է լցնում այն մասերը, որ խճողվում է։ Այդ ընթացքում սարճելով աստիճանաբար մոտենում է մահը։ Ահա նրանք դատապարտվեցին բացօթյա գիշերելու այն ժամանակ, երբ լիճը, որի շուրջ քաղաքն էր գտնվում, որտեղ չարչարվում էին սրբերը, սառույցով ծածկված լինելով նմանվել էր ձիավարժության դաշտի, սառնամանիքը այն վերածել էր ցամաքի, և շրջակա բնակիչները ապահովաբար հետիոտն անցնում էին դրա վրայով։ Մշտահոս գետերը սառույցով պատած դադարել էին հոսելուց։ Ջրի փափուկ բնությունը նմանվել էր քարի, իսկ հյուսիսի դառնաշունչ քամին մահ էր սփռում շնչավոր ամեն բանի վրա։ Այդ ժամանակ հրամանը լսելով, տես այդ այրերի անպարտելիությունը, նրանցից յուրաքանչյուր նորախությամբ դեն նետեց իր վերջին պատմությանը, և իրար քաջալերելով ընթրաջ գնացին մահվան, որը բերում էր սառնամանիքը, որովհետև ասում էին, մենք ոչ թե զգեստներից ենք մերկանում, այլ ազատվում ենք հին մարդուց, որ ապականված է պատիր ցանկությունով։ Գոհանում ենք քեզանից, որ այս զգեստի հետ մեր մեղքերն ենք դեն նետում, որովհետև օձի պատճառով հագնվեցինք, բայց Քրիստոսի համար դրանցից մերկանում ենք։ Դրախտի համար, որ կորցրեցինք, չտարվենք զգեստներով։ Փոխարենը ինչ պիտի տանք մեր Տիրոջը։ Մեր Տերը նույնպես մերկացավ։ Ինչ մեծ բան է, որ ծառան Տիրոջ չարչարանքները կրի։ Մանավանդ որ մենք ենք եղել Տիրոջը մերկացնողները, քանի որ այդ հանդը գնեցին անել զինվորները, նրանք մերկացրին և բաժանեցին հանդերձները։ Մեզ վերագրված մեղադրանքը անձամբ ջնջենք, դաժան է ձմերը, բայց քաղցր է դրախտը, ցավագին է սառնամալիքը, բայց հեշտալի է հնգիստը։ Փոքրինչ համբեր ենք, և մեզ կջերմացնի հայրապետական գիրկը։ Մեկ գիշերը փոխանակում ենք ամբողջ հավիտյանով, թող այրվի ոտքը, միայն թե մշտապես պարի հրեշտակների հետ, թող տրորվի ձեռքը, միայն թե համարձակվի արտեր բարձրանալ։ Մեր զինվորներից քանիսը ընկան պատերազմում պահպանելով հավատարմությունը մահկանացու թագավորի հանդեպ, միթե մենք չենք լքի այս կյանքը ճշմարիտ թագավորին հավատարիմ լինելու համար։ Անիրավության մեջ բռնված որքան մարդիկ չարագործի մահվան դատապարտվեցին, իսկ մենք արդարության համար մահ չենք կարող կրել։
չխոտորվենք ով զինակիցներ, մեր թիկունքը սատանային չուղենք, մարմինենք, չխնայենք այն, քանի որ միևնույնը պետք է մեռնենք, ուստի մեռնենք, որպեսզի ապրենք։ Տեր, թող քո առջև ընդունելի լինի մեր պատարակը, և թող իբրև քեզ հաճելի կենդանի պատարակ, ողջակի զվենք այս սառնամանիքում։ Գեղեցիկ է պատարակը, նոր է ողջակեզը, ողջակեզված ոչ թե հրով, այլ սառնամանիքով։ Այսպես իրար մխիթարելով և մեկը մյուսին խրախուսելով, պատերազմի ժամանակ առաջապահների պես անցկացրին գիշերը, արիաբար տանելով այս ամենը, ուրախանալով, սպասվածով, ծանակելով հակառակորդին։ Բոլորի աղոթքը նույնն էր. 40-ս մտանք ասպարես, 40-ս էլ թող պսակվենք ով Տեր։ Այս թվից թող ոչ մեկը չպակասի, այն պատվական է։ Դու ինքդ, որի միջոցով օրենքը երկիր մտավ, պատվեցիր այն 40-օրյա պահքով, 40-օրյա պահքով Աստծուն փնտրող Եղիան տեսիլք տեսավ։ Եվ չնայած այսպիսին էր նրանց աղոթքը, բայց նրանցից մեկը, չդիմանալով տանջանքին, դասալիկ դառնալով հեռացավ, սուրբերի մեջ անասելի ափսոսանք առաջացնելով։ Բայց Աստված թույլ չտվեց, որ նրանց աղոթքն անկատար մնա։ Նա, ում վստահված էր վկաների պահպանությունը, տականում էր մոտիկ մարզարանում և հետևում էր, թե ինչ է լինելու, և պատրաստ էր ընդունելու այն զորականներին, ովքեր կփախչեն իր մոտ։ Այնտեղ մոտիկ բաղնիկն էր, որը շտապօգնություն էր խոստանում իրենց միտքը փոխածներին։ Ահա թե ինչ էր մտածել թշնամին չար դիտավորությամբ՝ գտնել չարչարանքի այնպիսի տեղ, ուր պատրաստ մխիթարությունը կարող էր թուլացնել չարչարվողների դիմադրությունը և այս առավել պայծառ է ցույց տալիս վկաների համբերությունը, որովհետև համբերողը նա չէ, ով չունի անհրաժեշտը, այլ նա, ով անպակաս վայելքի մեջ շարունակում է համբերել չարիքին։ Մինչ նրանք չարչարվում էին, պահակն ուշադիր հետևում էր, թե ինչ է կատարվում։ Հանկարծ նա տեսավ անսովոր տեսարան, տեսավ, ինչ որ զորություններ են իջնում երկնքից, և զինվորներին ասես մեծամեծ պարգևներ են տալիս թագավորի կողմից։ Նրանք բոլորին նվերներ տվեցին, միայն մեկին թողեցին առանց պարգևի, նրան երկնային պարգևի անարժան համարելով, և այդ նա էր, որն անմիջապես հրաժարվելով տանջանքներից անցավ հակառակորդի կողմը։ Արդարների համար ողորմելի տեսարան, զինվորը փախստական, խիզախների մեջ արիագույնը գերեվարված, Քրիստոսի ոչխարը, գազանների որս և առավել ողորմելի, որովհետև նաև հավիտենական կյանքից վրիպեց, և այնտեղ չհասավ, որովհետև ջերմության ազդեցությունից նրա մարմինն իսկույն քակտվեց։ Ու կենսասերն ընկավ ունայն, դահիճը, երբ տեսավ նրան խոտորված դեպի բաղնիկ վազելիս, ինքը փոխարինեց դասալիքին և իր զգեստը նետելով միախառնվեց մերկերին, սուրբերի հետ նույն ձայնով աղաղակելով «Քրիստոնյա եմ»։ Եվ հանկարծակի փոփոխությունը, հիացնելով նրա հետ եղողներին, լրացրեց նրանց թիվը և իր, նրանց միանալով, ցրեց ընկածի համար տրտմությունը, մխիթարեց, նմանվելով նրանց, ովքեր պատերազմի դաշտում իսկույն լրացնում են ընկած վահանակիրների փաղանգը, որպեսզի չխախտվի նրանց շարքը։ Ահա նաևս այդպիսի բան արեց, նա տեսավ երկնային սքանչելիքը, ճանաչեց ճշմարտությունը, տիրոջ նապավինեց, դասվեց վկաների թվի մեջ և կրկնվեց այն, ինչ պատահել էր աշակերտներին, Հուդան լքեց ու նրա տեղը եկավ Մատաթյան, նա նմանվեց Պողոսին, ով երեք հալածող էր, այսօր ավետարանող եղավ։ Նաևս ի վերուստ ընդունեց կոչումը ոչ թե մարդկանցից և ոչ էլ մարդու միջոցով, նա հավատաց մեր Տեր Հիսուս Քրիստոսի անվանը և մկրտվեց ոչ թե ուրիշի կողմից, այլ իր սեփական հավատով, ոչ թե ջրով, այլ իր արյամբ։ Եվ այսպես օրն սկսվելիս դեռևս շնչող չարչարվողները կրակի մատնվեցին, իսկ կրակի մեջ մնացած նշխարները գետը նետվեցին, որպեսզի երանելիների սխրանք դիր մեջ ընդունի ամբողջ առարջությունը։ Նրանք մարտնչեցին երկրի վրա, համբերեցին օդին, մատնվեցին կրակի, նրանց ընդունեց ջուրը,
Նրանց պատշաճում է այն խոսքը, թե կրակի և ջրի միջով անցանք, և դու մեզ հանեցիր հանգստանալու։ Նրանք են, որ նվաճեցին մեր երկիրը նման սյունաշարի, որ մեզ ապահովում է հակառակորդների հարձակումներից, ներփակվեցին ոչ թե մեկ, այլ բազում վայրերում և զարդարեցին բազում հայրենիքներ։ Եվ զարմանալին այն է, որ նրանք իրենց օգնությունը խնդրողներին հասնում են ոչ թե առանձին-առանձին, այլ միասին։ Եվ ինչպիսի սքանչելիք, նրանց թիվը ոչ նվազում և ոչ էլ ավելանում է։ Եթե նրանց 100 մասի բաժանես, իրենց թվից չեն անցնում, և եթե իմի ժողով ես, նույն 40-ն են մնում, նմանվելով կրակի բնության, որովհետև կրակը փոխանցվում է իրեն վարողին, միաժամանակ ամբողջովին մնում է այն ունեցողին, այս 40-ը և ամենքը միասին են, և բոլորը ամեն մեկի մոտ։ Արատ բարեգործություն է այն, անսպարշ շնոր, քրիստոնյաների պատրաստ օգնություն, մարտիրոսների ժողով, հաղթողների գունդ, փարաբանողների դաս։ Ինչեր չէ Իրանի գտնելու համար մեկին, որ քեզ համար թախանձեր տիրոջը, ահա 40 աղոթողներ, որոնք միաբան աղոթք են առաքում վերև։ Ուր որ 2 կամ 3 հոգի հավաքվել են տիրոջ անունով, այնտեղ նրանց մեջ է նա։ Իսկ ուր որ 40-ն են, ով կտարակուսի Աստուծո ներկայությանը։ Վշտացողն ապավինում է 40-ին, ուրախացողը նրանց է դիմում։ Առաջինը դժվարին կասությունից ելք գտնելու, իսկ մյուսը իր ունեցած սպիտանին պահպանելու համար։ Այստեղ բարեպաշտ կինը որդու համար աղոթք է անում, իսկ ուղևորված ամուսնուն վերադարձ և հիվանդին փրկություն խնդրում։ Ձեր խնդրանքը թող լինի վայել նրանց։ Պատանիները թող նրանց նմանվեն, հայրերը թող աղոթեն այդպիսի զավակների հայր դառնալու համար, մայրերը թող սովորեն բարի մոր պատմությունը։ Այդ երանելիներից մեկի մայրը, տեսնելով մյուսներին ցրտից վախճանված, իսկ իր որդուն իր ուժի և չարչարանքներին դիմանալու պատճառով դերևս կենդանի, որին դահիճները թողել էին մտածելով միգուցե կմտափոխվի, այդ մայրն իր ձեռքով դրեց իր որդուն այն սայլի վրա, որի վրա մյուսներն էլ դրված դեպի կրակ էին տարվում։ Ահա իսկապես վկայի մայր։ Նա փոքրոգության արդյունքներ չթափեց, ոչ էլ որևէ նվաստ կամ պահին ոչ արժան խոսք բարբարեց, այլ ասաց. «Գնա որդիակ, բարի ճանապարհը քո տարեկիցների, քո վրանակիցների հետ, ետ մի մնա քո դասից, մյուսներից ուշ չհայտնվես տիրոջ առաջ»։ Ահա արդարև, բարի արմատից բարի ծիլ, արի մայրը ցույց տվեց, որ կաթից առավել բարի պաշտությամբ է սնել որդուն, և այսպես սնված վկան, այսպես ճանապարհվեց իր բարեպաշտ մոր կողմից, իսկ բանսարկուն ամոթալից հեռացավ, որովհետև նրանց վրա շարժելով ամբողջ արարչությունը բոլորին հաղթված գտավ այրերի առաքինության կողմից։ Ով Սուրբ Դաս, ով նվիրյալ ժողով, ով անկախտելի զինակցություն, ով միահավան պահակներ մարդկային ցեղի, աղերսանքի գործակիցներ, հզորագույն դեսպաններ, դիեզերքի աստղեր, եկեղեցու ծաղիկներ, ձեզ երկիրը չծածկեց, այլ երկինքն ընդունեց, դրախտի դռները բացվեցին ձեզ, տեսարան արժանի հրեշտակների գնդին, արժանի հայրապետներին, մարգարեներին, արթարներին, երիտասարդ այրեր, կյանքն արհամարելով իրենց ծնողներից և որդիներից առավել սիրեցին տիրոջը։ Կյանքով լի տարիքի լինելով, նրանք արհամարեցին ժամանակավոր կյանքը, որպեսզի իրենց անդամներով փարաբանեն Աստծուն։ Տեսարան դառնալով աշխարհի, հրեշտակների և մարդկանց համար, կանգնեցրին ընկածներին, երկմտողներին հաստատեցին, բարեպաշտերի ցանկությունը կրկնապատկեցին, բոլորը բարեպաշտության հաղթանակի միևնույն նշանը կանգնեցնելով, նաև արդարության միևնույն պսակով զարդարվեցին մեր Տեր Հիսուս Քրիստոսով, ում փառք, իշխանություն հավիտյանս հավիտենից, ամեն։